Արթուր Վանեցյանին ազատեցին պաշտոնից, իսկ Սերժի Փեսա Միշիկն անցնում է մի քանի քրգործերով։ Բարև ձեզ, եթերում է MJ News-ի երեկոյան լուրերի թողարկումն է։ Ուղիղ եթերում աշխատում եմ ես, Կարինե Կեպենյանս։ Այսօր մեր եթերում դիտեք։ Բեն Լադենի որդին ոչնչացված է, Իրանի հետ հարաբերությունները կրկին սրվել են, Արթուր Վանեցյանին ազատեցին պաշտոնից, իմ քայլը սկսում է Հրայր Թովմասյանի պաշտոնանկության գործընթացը, Սերժի Փեսա Միշիկն անցնում է մի քանի քրգործերով։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Դոնալդ Թրամփը պաշտոնապես հաստատել է, որ Ալ-Քաիդա աբեկչական կազմակերպության նախկին առաջնորդ և Նյու Յորքում սեպտեմբերի 11-ի ողբերգական աբեկչությունների կազմակերպիչ Ուսամա Բին Լադենի որդին Համզան ոչնչացված է։ Սպիտակ տանը հրապարակված հայտարարության մեջ նշվում է, որ աբեկչությունների 18-րդ տարելիցից 3 օր անց Համզան, որը Ալ-Քաիդայի առաջնորդներից էր, ոչնչացվել է Աֆղանստանում կամ Պակիստանում։ Համզա Բին Լադենի կորուստը ոչ միայն Ալ-Քաիդայի զրկում է կարևոր առաջնորդական հմտություններից և նրա հոր հետ խորհրդանշական կապից, այլև խափանում է խմբավորման օպերատիվ գործունեությունը։ Համզա Բին Լադենը պատասխանատվություն էր կրում աբեկչությունների պլանավորման և տարատեսակ աբեկչական խմբավորումների հետ կապի համար, նշվում է Սպիտակ տան հայտարարության մեջ։ Նախագահ Դոնալդ Թրամփը իրականությանը չհամապատասխանող է անվանել այն տեղեկությունը, որ ինքը պատրաստ է Իրանի ղեկավարությանը հանդիպել առանց որևէ նախնական պայմանների։ Ստախոս լրատվամիջոցներն ասում են, որ ես պատրաստ եմ Իրանի հետ հանդիպել առանց նախնական պայմանների։ Դա սխալ պնդում է, ինչպես միշտ հայտարարել է նա։ Անցյալ շաբաթ նախագահը հնարավոր էր համարել Իրանի առաջնորդ Հասան Ռոհանիի հետ հանդիպումը սեպտեմբերի վերջին ՄԱԿ գլխավոր ՎՀԺՕ-ում ընդհանուր քաղաքական երկխոսությունների շրջանակում։ Երեքշաբթի ֆինանսների նախարար Ստիվեն Մնուչինն հայտարարել էր, որ Թրամփը պատրաստ է Իրանի ղեկավարության հետ հանդիպել առանց նախապայմանների, սակայն հավատարիմ է Թեհրանի վրա առավելագույն ճնշում գործադրելու քաղաքականությանը։ Վերաքննիչ դատարանը որոշել է վերսկսել դատական հայցի քննումը, որով նախագահ Դոնալդ Թրամփը մեղադրվում է սահմանադրությունը խախտելու համար։ Հայցվորների պնդմամբ նախագահը խախտել է սահմանադրությունը ժահույթ վաստակելով իր հյուրանոցներից, հանգստավայրերից և ռեստորաններից օգտվող օտարերկրյա և ամերիկացի պաշտոնյաների շնորհիվ, ինչը նախագահին դարձնում է խոցելի արտաքին ազդեցությունից։ Սահմանադրությունը արգելում է առանց կոնգրեսի համաձայնության օտարերկրյա կառավարություններից նվերներ կամ վճարումներ ստանալը։ Հաղորդվում է նաև, որ վերաքննիչ դատարանը չեղարկել է Ստորինացյանի դատարանի վճիրը, որը մերժել էր հայցը, քանի որ հայցվորները չէին կարողացել ապացուցել, որ տուժել են Թրամփի գործողություններից։ Ավելի վաղ ներկայացուցիչների պալատում հայտարարել էին հետաքննություն սկսելու մասին, կապված այն հրապարակումների հետ, համաձայն որոնց նախագահ Դոնալդ Թրամփը և նրա փաստաբան Ռուդի Ջուլիանին փորձել են ազդել Ուկրաինայի կառավարության վրա։ Կոչ են անում Կոլոմբիա օկրուգին նահանգի կարգավիճակ տալ։ Անցած հանգստյան օրերին 50 աստղի փոխարեն 51 աստղով 100-ից ավելի դրոշներ էին կախվել Սպիտակ տունը Կապիտոլիումի հետ կապող Փենսիլվենիա ավենյուի երկայնքով ի պաշտպանություն մայրաքաղաքի Կոլոմբիայի օկրուգի նահանգի կարգավիճակ շնորելուն։ Համապատասխան օրինագծի քննարկումը Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի հսկողության և կառավարական բարենորոգման կոմիտեում նախատեսված է սեպտեմբերի 19-ին։ Ներկայում Միացյալ Նահանգների Սահմանադրության համաձայն Ամերիկայի Կոնգրեսն է, որ բացառիկ օրենսդրական իշխանություն ունի մայրաքաղաքի օկրուգի տարածքում։ Դրա պատմության մեծ մասի ընթացքում Վաշինգտոնում ընդհանրապես տեղական ինքնակառավարման ոչ մի կարգի մարմիններ չեն եղել, մինչև որ 1973 թվականին ամերիկացի օրենսդիրները չհիմնեցին քաղաքային խորհուրդ և քաղաքագլխի պաշտոն, որն այժմ զբաղեցնում է Մյուրել Բաուզերը։ Հենց նա էլ հանձնարարել է կախել դրոշները։ Մայրաքաղաքը, չնայած այն բանին, որ այնտեղ ավելի քան 700 000 մարդ է բնակվում, լիարժեք ներկայացուցիչ չունի երկրի կոնգրեսում։ Կոլոմբիայի օկրուգ ներկայացուցիչների պալատում ներկայացված է սոսկ պատվիրակով, որն իրավունք ունի քվեարկելու միայն ընթացակարգային հարցերի շուրջ, ինչպես նաև կոմիտեներում, ըստ որում լրիվ կազմով պալատում այդ պատվիրակը քննարկելու իրավունք չունի։ Սենատում մայրաքաղաքի օկրուգը ընդհանրապես ոչ մի կերպ ներկայացված չէ։ Կոնգրեսը վերահսկում է տեղական իշխանությունների օրենսդրական բոլոր նախաձեռնությունները և կարող է դրանք արգելափակել։
Ohio's Gamer Winery-ն դատարանը դատապարտել է 15 ամսվա զատազրկման քննության տվյալներով, նա եղ ցարցակում է կազմակերպել, որի հետևանքով ոստիկանները անմեղ մարդու էին գնդակահարել։ Ohio-ի North College-ի լիբերանքիչ Winery-ը դարձել է Kansas-ի բնակչի մահվան պատճառը։ Նա համակարգչային խաղ է խաղացել 19-ամյա Shane Gaskill-ի հետ և պարտվել, ապա վարձել է Tyler Barris-ին, որ վերջինս վրեժխնդիր լինի իր փոխարեն։ Barris-ն էլ զանգարել է 911 և հայտնել փոխրաձգության մասին։ Հասցեն, սակայն սխալ է եղել։ Ժամանած ոստիկանները հանկարծակի են բերել 28-ամյա Andrew Finch-ին, որին էլ իրավապահները պատահաբար գնդակահարել և սպանել էին։ Finch-ի մահը բուրըն քննարկումներ էր հարուցել, սկսել էին խոսել համակարճային խաղերի վնասի մասին։ Պենսիլվենիայի բնակիչը սեփական տունը պայթեցրել է դստեր հարսանիքի օրը, հայտնում է Edgewood-ի իշխանությունը։ Տանտերը շաբաթ մահացած է գտնվել Edgewood-ում, նրա գույքը ոչնչացրած պայթունից և հրդեհից հետո։ Ամբողջ տունը կրակի մեջ էր։ Շենքը բռնկվել է 2 րոպե անց, պայթել, ասել է հարևանուհին։ Edgewood-ի ոստիկանապետ Robert Payne-ը նշել է, որ տանտերը գազը ուղակի բացել են նկուղում և վառել արտահոսքի տեղում։ Տանտիրոջ ավտոմեքենայի մեջ գրառումներ են գտնվել ինքնասպանություն գործելու մտադրության մասին։ Ընդ որում տղամարդու դուստրը, ում անունը չի հրապարակում, այդ նույն օրը ամուսնանում էր։ Իրանի հետ հարաբերությունները կրկին սրվել են։ Էներգետիկայի նախարար Ռիկ Փերին Իրանին մեղադրել է Սաուդյան Արաբիայի վրա հարձակման մեջ։ Վիենայում ատոմային էներգիայի միջազգային գործակալության հանձնաժողովում ելույթ ունենալիս Փերին հայտարարել է, որ այդպիսի պահվածքը անթույլատրելի է և որ Իրանը պետք է պատասխանատվության ենթարկվի։ Մի մոլորվեք, դա կանխամտածված հարձակում էր համաշխարհային տնտեսության և համաշխարհային էներգետիկ շուկայի վրա։ Նրա խոսքով նախագահ Դոնալդ Թրամփը թույլ է տվել նավթի ռազմավարական պաշարների օգտագործումը, եթե այն Ամերիկային անհրաժեշտ լինի և որ անհրաժեշտության դեպքում իր դեպարտամենտը պատրաստ է գործել։ Փերին հավելել է, որ չնայած Իրանի չարամիտ ջանքերին, մենք վստահ ենք, որ շուկան կայուն է։ Հիշեցնենք, որ շաբաթ լույս գիշերը երկրի արևելքում Սաուդի Ռամկո ձեռնարկությունների վրա հարձակում էր կատարվել 10 անօթաչու թռչող սարքերի միջոցով։ Պատասխանատվությունը ստանձնել էին Յեմենի Անսար Ալլահ Աբստամ Հուսիները։ Մասնավորապես հարձակման էր ենթարկվել աշխարհում նավթամշակման խոշորագույն համալիրներից մեկը Աբքայք քաղաքի մերձակայքում, որտեղ բնակվում են բազմաթիվ արևմտյան մասնագետներ, ինչպես նաև նավթամշակման գործարանը Հուրայս շրջանում, որտեղ տեղակայված է թագավորության մեծությամբ երկրորդ նավթային հանքը։ Հարձակումներից հետո ուժգին հրդեհ է բռնկվել։ Ավելի ուշ իշխանություններն հայտարարել էին, որ կրակը տեղայնացվել է։ Ամերիկան հարձակման մեջ մեղադրել է Իրանին։ Թեհրանը այս հայտարարությունները անհիմն է համարում։ Իրանի արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Աբաս Մուսավին հերքել է պետքարտուղար Մայք Փամպեոյի մեղադրական հայտարարությունը, որ Սաուդյան Արաբիայի նավթային ընկերության վրա անօթաչու թռչող սարքերի հարձակման հետևում կանգնած է Թեհրանը։ Կալիֆոռնիայի նահանգապետ Գևին Նյուսոմը սկսել է քայլեր ձեռնարկել էլեկտրոնային սիգարետի դեմ կապված վերջին շրջանում վեյփինգից թունավորման տասնյակ դեպքերի հետ։ Նա մամուլի ասուլիսում հրապարակել է իր ծրագիրը, որը վերջնարդյունքում հանգեցնելու է նահանգում էլեկտրոնային սիգարետի ամբողջական արգելմանը։ Ամբողջ երկրում հարյուրավոր մարդիկ են թունավորվել էլեկտրոնային սիգարետից, իսկ առնվազն 6 մարդու մահը հաստատվել է։ Միայն Կալիֆոռնիայում 63 թունավորման և մահվան 1 դեպք է արձանագրվել։ Դեմոկրատ նահանգապետի այս քայլը հետևել է նախագահ Դոնալդ Թրամփի որոշմանը դաշնային մակարդակով արգելելու էլեկտրոնային ծխախոտի համեմունքները։ Կիրակի օրը Նյու Յորքի նահանգապետ Անդրյու Քոմոն հայտարարել է անուշահոտ էլեկտրոնային ծխախոտի վաճառքը արգելելու մասին։ Ոստիկանությունը ձերբակալել է Սիլմարի մի բնակչի, որը չէր ցանկացել ծնողների հետ գնալ Պամոնայի տոնավաճառ և կեղծահազանգ էր արել զինված անձի մասին։ Լոս Անջելես Քաունթի շերիֆի գրասենյակի փոխանցմամբ Պամոնա Ֆերփլեքսում հրաձիգի մասին հազանգը ստացվել էր էլեկտրոնային նամակով։ Իրավապահները հետևել էին նամակին, պարզել թե որտեղից են ուղարկել և ձերբակալել էին Էրիկ Վիասենորին։ Ամենայն դեպս նախազգուշական միջոցներից ելնելով տոնավաճառում անվտանգության միջոցառումները խստացրել են, իսկ կասկածյալին տեղափոխել են Պամոնայի բանդ։
Ոստիկանությունը ձերբակալել է երկու անձանց երբգիշերը Սանտա Անայի քալեջի մերձակայքում բազմաթիվ հրազենային վնասվածներով տղամարդու դիեն հայտնաբերել։ Ոստիկանության սերժանտ Խորխե Լոպեսի խոսքով ահազանգը ստացվել է գիշերը, ժամը 1-ի սահմաններում 1500 North Bristol Street հասցեից։ Ժամանած իրավապահները տեղում արձանագրել են տղամարդու մահը։ Զոհը երթևեկում էր մեքենայով, երբ մեկ այլ մեքենայից կրակոցներ են հնչել։ Տուժածը այնուհետ բախվել էր քալեջի կյամպսին, նախնական տեղեկություններով զոհի և կասկածյալների միջև ինչ-որ վեճ էր եղել։ Ձերբակալվել են Long Beach-ի 2 բնակիչներ, Carson-ի 3 բնակիչներ հարձակվել են։ Կրակոցներ Սիաթլում։ Սիաթլի ոստիկանությունը հրապարակել է տեսանյութը, որում արագընթաց տրամվայի կայարանում կասկածյալը թաքնվում է հրաձգությունից հետո։ Դեպքի հետևանքով 1 մարդ զոհվել է, 2 մարդ վիրավորվել։ Սիաթլի ոստիկանության դեպարտամենտը հայտնել է, որ դեպքը տեղի ունեցել 3 Westlake կայարանում։ Դեպքի վերջնամանած ոստիկանները հայտնաբերել են 3 վիրավորի, որոնցից 2-ը ստացել են մակերեսային վնասվածքներ, իսկ 1-ը տեղափոխվել է հիվանդանոց ծանր վիճակում, այնուհետև մահացել։ Դեպքի ականատեսները հետաքննությանը պատմել են, որ կասկածյալի և առնվազն 2 տուժածների միջև վիճաբանություն է տեղի ունեցել կայարանում, սակայն հրաձգությունը անկանոն բնույթ չէր կրում։ Տեսանյութում երևում է, ինչպես է կասկածյալը թաքնվում հանցանքի վայրից, աստիճաններով բարձրանալով դեպի ելքը և փորձելով թաքցնել զենքը բաճկոնի տակ։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեր կբերեք սկսած $40. Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու TriMax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը հրաժեշտ տվեց պաշտոնին։ Նախ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Վանաձորում հայտարարեց, թե միջնորդել է նախագահին, որ ստորագրի նրա ազատման հրամանագիրը։ Պարոն Վանեցյանի հետագա գործունեության մի քանի սցենարներ ենք մենք քննարկել։ Այս պահին կարծում եմ, պարոն Վանեցյանը կկենտրոնանա Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի Եվրոպայի առաջնության եզրափակիչ հատված դուրս բերելու շատ կարևոր և ազգային և պետական նշանակության խնդրի լուծման վրա, հավելեց վարչապետը։ Այնուհետև Վանեցյանը խորիմաստ հայտարարություն տարածեց. «Պետականաշինությունը իր տրամաբանությունն ունի, որոշումների տարերայնությունը, գործողությունների հախուռնությունը առաջնայինը, երկրորդականից, իսկ
Անցողիկը մնայունիչ տարբերելու գործելաոչ այն ճանապարհը չէ, որ տանում է դեպի նպատակների իրականացում։ Այն ընդհանուր ոչինչ չունի սպայի արժանապատվության հետ, սպայի ուսադիրը եւ զարգացումների մասին ընթացքը անհամատեղելի են։ Իմ հրաժարականը թող լինի կանգ առի սթափեցնող քայլ, մնացած բոլոր տարբերակներում կհաղթանակի հայրենիքի անդեպ պարտքը, մասնավորապես ասված է հայտարարությունում։ Վանեցյանի այս հայտարարությունից ամենաշատը տխրել էին նախկին իշխանությունների մնացուկները, որոնք հանկարծահաս սիրով էին տոգորվել վերջինիս նկատմամբ։ Ոչ պակաս կոշտ էր Փաշինյանի խոսնակի արձագանքը։ Պետք է պարզել, թե ով է գրել Արթուր Վանեցյանին վերագրվող այդ տեքստը։ Հույս ունենք դրա հեղինակը քրեական պատասխանատվությունից թուրիմացաբար խուսափած կոռուպցիոներների PR գրասենյակները չէ, նշել է Վլադիմիր Կարապետյանը։ Արթուր Վանեցյանը ԱԾ տնօրեն էր նշանակվել 2018 թվականի մայիսի 10-ին։ Ոչ պակաս թեժ է եղել նաև ազգային ժողովում։ Երեկոյան կայացել է «Իմ քայլը» խմբակցության նիստը և որոշվել է սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու գործընթաց սկսել։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։ Նշվում է, որ այս որոշման հիմքը իական կարգապահական խախտումն է։ Սահմանադրական դատարանը չի քննել Քոչարյանի դիմումի քննությանը 3 անդամի՝ Հրայր Թովմասյանի, Արևիկ Պետրոսյանի և Հրանտ Նազարյանի մասնակցության անհնարինության վերաբերյալ դատավոր Վահե Գրիգորյանի միջնորդությունը, իսկ ավելի վաղ էլ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը խորհրդանում ելույթ ունենալով հայտարարեց, որ ազգային ժողովը պետք է դիրքորոշում արտահայտի սահմանադրական դատարանի հետ կապված խնդիրների և դրա շուրջ ստեղծված իրավիճակի կապակցությամբ։ Օրերս ոստիկանության Վաղարշապատի բաժին դիմաց քաղաքացին հաղորդում էր տվել, որ սեպտեմբերի 5-ին Պանամայի քաղաքացի ներկայացած Woman Johnson-ն ու նրա եղբայրը Երևանի հյուրանոցներից մեկում իր ներկայությամբ պատրաստել են 3 հատ $100 թղթադրամ։ Դրանցից մեկը իրեն էին տվել և վստահեցրել, որ իրական թղթադրամի նման կարող է իրացնել։ Նյութերի նախապատրաստման ընթացքում ոստիկանության միջոցառումներում ճշտվել է այդ անձանց ինքնությունը, 34 և 37-ամյա օտարերկրյա քաղաքացիներ էին։ Պարզվել է, որ օտարերկրացիները կեղծ թղթադրամներ պատրաստելու պատրվակով ոստիկանության դիմաց անձից պահանջել էին $1,000,000։ Օրերս նրանք հայտնաբերվել են Երևանի Տիգրան Մեծի պողոտայում և իրենց վարած Hyundai Elantra ավտոմեքենայով հանդերձ Բերման ենթարկվել։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության հատուկ տարածք և կնքվել։ Կատարվում է նախաքննություն։ Սերժի Փեսա Միշիկը անցնում է մի քանի քրգործերով։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամուլի ասուլիսի ժամանակ, որն ընթանում է Վանաձորում, լրագրողը հարց հնչեցրեց Սերժ Սարգսյանի կոռոմպացվածության մասին խոսակցությունների և հնարավոր ձերբակալության մասին։ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ Սերժ Սարգսյանի եղբայրները, եղբորորդիները անցնում են քրեական գործերով, մի մասն էլ հետախուզման մեջ է։ Անդրադառնալով Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի հայտարարությանը, կապված Սերժ Սարգսյանի ձերբակալության հետ վարչապետն ասաց. Միքայել Մինասյանը ստացել է ինֆորմացիա, որ որոշ քրեական գործերով արդեն քննությունը հասել է իրեն և շատ հնարավոր է, որ ինքը որպես մեղադրյալ կանցնի Հայաստանի ստրատեգիական օբյեկտների սեփականաշնորհման գործում։ Գործադիրի ղեկավարը ենթադրում է, որ Մինասյանը մտածել է, որ ինքն էլ ցուցմունք կտա Սերժ Սարգսյանի դեմ, որից հետո վերջինս կձերբակալվի, և որոշել է նախապես հայտարարել, որ ինքը և Սերժ Սարգսյանը քաղաքական հալածյալ են, նշեց նա։ Նիկոլ Փաշինյանը խորհուրդ տվեց Միքայել Մինասյանին վերադառնալ և պատասխանել հատուկ քնչական ծառայության հարցերին։ Միքայել Մինասյանը շատ օբյեկտների սեփականատեր է եղել և շարունակում է մնալ, բայց այլ հարց է, որ դրան գրանցված են մի կնոջ անունով, որը ձեզ ոչինչ չի ասում։ Այն, որ այդ մարդիկ դեռ շարունակում են խոսել, ես հասկանում եմ, որ դա հակասում է արդարության տրամաբանությանը, բայց դա չի հակասում իրավական պետության տրամաբանությանը, որովհետև մենք ոչ մեկի բերանը չենք պատրաստվում փակել, թող խոսեն, բայց թող նաև արձանագրեն, որ այն, ինչ իրենք խոսում են, կարող է օգտագործվել իրենց դեմ։ Այնպես որ ավանսով իրենցից քաղբան տարկյալ ստեղծել չի լինի, որովհետև այդ մարդիկ Հայաստանը թալանել են, նշեց Փաշինյանը։ Նա նույնիսկ նկատեց, որ Սաշիկ Սարգսյանը այդ ընտանիքի մյուս անդամների համեմատ ամենաանմեղ մարդն է։
Իսպանիայի հարավարևելյան հատվածում տեղի ունեցած հեղեղումների հետևանքով 5 մարդ զոհվել է, 3000-ից ավելին տարհանվել։ Անհետ կորած տղամարդը հայտնաբերվել է մահացած Վալենսիայի Ռեդովան գյուղում։ Մեկ այլ քաղաքացու ավտոմեքենան դուրս է եկել ավտոմայրուղից, իսկ երրորդ անձը Ալմերիայում ավտոմեքենայով փորձել է անցնել ջրալցված թունելով։ Ինչպես տեղեկացնում է փրկարար ծառայությունը, 2 մարդ մահացել է այն ժամանակ, երբ ջրհեղեղի հետևանքով նրանց ավտոմեքենաները քշվել է եւ շրջվել։ Ընդհանուր առմամբ թվով 74 ճանապարհ փակված է, չի աշխատում Մորսիա քաղաքի տարածաշրջանային երկաթուղին, ինչպես նաեւ փակ է տեղի օդանավակայանը։ Ղեկավարությունը ստեղծված իրավիճակը համարում է ճգնաժամային։ Որոնողական աշխատանքներում ներառված են փրկարարներ, 1500-ից ավելի զինվորականներ, որոնք կիրառում են ուղաթիռներ, նավակներ տարբեր վայրերում։ Կիրակի երեկոյան Մեքսիկայի Տաբասկո նահանգի մայրաքաղաք Վիայերմոսի արվարձանում գտնվող բարի վրա հանցագործների խմբի հարձակման հետևանքով զոհվել է նվազագույնը 5 մարդ և 1-ը վիրավորվել։ Անհայտ զինված անձինք մտել են հաստատություն և այցելուների վրա կրակ բացել, որից հետո փախուստի են դիմել։ Իշխանությունները սկսել են տեղի ունեցածի հանգամանքների քննությունը։ Առայժմ հայտնի չէ, թե հարձակման հետևում որ հանցավոր միությունն է կանգնած։ Օգոստոսի վերջին Վերակրուս նահանգի Կուացակուալակոս քաղաքում հարձակում էր իրագործվել Սպիտակ ձի բարի վրա, որի հետևանքով մահացել էր 30 մարդ։ Օրեր առաջ Մեքսիկայի նախագահ Անդրես Մանուել Լոպես Օբրադորը ընդունել էր, որ իր կառավարությանն աշխատանքի 9 ամսում չի հաջողվել բարելավել անվտանգության ոլորտի իրավիճակը։ Նրա խոսքով իշխանությունները կարողացել են իրավիճակը կայունացնել, բայց չեն հասել հանցագործությունների թվի նվազման։ Դերասանին Ռուսաստանում դատապարտեցին։ Այսօր սեպտեմբերի 16-ին Մոսկվայի Տվերի շրջանի դատարանը հրապարակեց դերասան Պավել Ուստինովի քրեական գործով դատավճիռը։ Ուստինովը դատապարտվել է 3-5 տարվա ազատազրկման ուղիղ աշխատանքային գաղութում։ Դերասանին մեղադրում են օգոստոսի 3-ին ցույցի ժամանակ Ռոսգվարդիայի աշխատակցի վրա հարձակվելու և նրա ուսը վնասելու համար։ Մեղադրող կողմը Ուստինովի համար պահանջել է 6 տարվա ազատազրկում։ Ուստինովը պնդում է, որ երբ իրեն բերման էին ենթարկում ցույցի ժամանակ, նա որևէ ձևով չի դիմադրել, իսկ Ռոսգվարդիայի ներկայացուցիչի ուսը վնասվել է պատահաբար։ Ուստինովը նաև ասել է դատարանում, որ ցույցի վայրում պատահական է հայտնվել և ինքը նախկինում նույնպես ծառայել է Ռոսգվարդիայում։ Այն, որ մոսկովյան գործով դատերը անցնում են այսպես արագացված ռեժիմով, վկայում է, որ իշխանությունները պարզապես ուզում են վախեցնել ընդդիմադիրներին, ասել է քաղաքագետ Դմիտրի Արյաշկինը։ Հուլիսից Մոսկվայում տեղի են ունենում բողոքի ակցիաներ Մոսկվայի դումայի սեպտեմբերի 8-ի ընտրություններին չգրանցված ընդդիմադիր թեկնածուների աջակցության համար։ Ցույցերի մի մասն արտոնված չէր և ոստիկանությունը Ռոսգվարդիան բիրտ ուժ էին կիրառում այդ ցուցարարների դեմ։ Հազարավոր մարդկանց բերման էին ենթարկել, տասնյակից ավելի քրեական գործեր են հարուցվել։ Ցուցարարների մի մասը դատապարտվել է 2-ից 4 տարվա ազատազրկման։ Վերջին 10 տարվա ընթացքում Ամերիկայի պետբյուջեի պակասուրտն առաջին անգամ հասել է 1 տրիլիոն դոլարի։ Այս մասին հաղորդում է ֆինանսների նախարարությունը։ Լրատվամիջոցների տվյալներով տարեկան հաշվարկով պակասուրտն աճել է 19%-ով, եկամուտն աճել է 3%-ով և կազմել ավելի քան 3 տրիլիոն դոլար։ Այդ շրջանում ծախսերը գերազանցել են 4.15 տրիլիոն դոլարը։ Ամերիկայի բյուջեն հսկայական եկամուտ է ստացել մաքսաթուրքերի գանձման հաշվին, ինչպես նաև Չինաստանի և մյուս երկրների հետ առևտրային վեճերի արդյունքում։ Նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ Միացյալ Նահանգները դարձել է էներգիայի թիվ 1 արտադրողն աշխարհում, քանի որ վերջին մի քանի տարվա ընթացքում մենք մեծ հաջողությունների ենք հասել էներգետիկայի բնագավառում։ Մենք էներգիայի զուտ արտահանող ենք, իսկ այժմ էներգիայի թիվ 1 արտահանողն ենք աշխարհում, գրել է նա Թվիտերի իր էջում։ Թրամփը նաև նշել է, որ Ամերիկան նավթի ու գազի կարիք չունի մերձավոր արևելքից։ Իրականում մենք այնտեղ շատ քիչ լցանավեր ունենք, բայց մենք կօգնենք մեր դաշնակիցներին, նշել է Թրամփը։ General Motors-ի աշխատողները գործադուլ են անում։ General Motors ավտոկոնցերնի ավելի քան 49,000 աշխատող ամերիկյան ավտոարդյունաբերության աշխատողների
Միավորված արմիության անդամներ լույս սեպտեմբերի 16-ի գիշերը գործադուլ են սկսել։ Արմիությունը այս որոշումը ընդունել է ընկերության ղեկավարության հետ նոր աշխատանքային պարտավորագրի պայմանների շուրջ բանակցությունների ձախողման պատճառով։ Աշխատակիցները հրաժարվում են կատարել իրենց պարտականությունները, իսկ նրանց մի մասը մտադիր է մասնակցել կազմակերպված պիկետին։ Կոնցերնի հետ միավորման կոլեկտիվ պայմանագիրը լրացել է սեպտեմբերի 14-ի երեկոյան։ Սեպտեմբերի 15-ին գործարանների շուրջ 200 ղեկավարներ միաձայն քվեարկել են գործադուլի օգտին այն դեպքում, եթե կողմերը համաձայնության չգան մինչև երեկո։ Սեպտեմբերի 16-ի առավոտյան աշխատողների գործադուլի պատճառով 33 գործարան է փակվել, 9 նահանգ կստեղծվի 5,400 նոր աշխատատեղ։ Հայտնի չէ, թե որքան երկար է պլանավորվում անցկացնել ակցիան։ Սա արմիության առաջին ազգային գործադուլն է 2007 թվականից ի վեր։ General Motors-ի գործարանները Michigan, Ohio, New York, Kentucky, Tennessee, Texas, Missouri, Indiana և Kansas նահանգներում են։ Եթերում MJ News-ն է և ես Կարինե Կեպենյանս, ամենայն բարի և հաջողություն։ Իսկ մենք կհանդիպենք վաղը։